Դերասանուհի մոդել Լիլի Մորտոն Instagram-ի իր էջում նոր գայթակղիչ լուսանկար է հրապարակել, որում ներկայացել է գրավիչ կերպարում։ Կադրում նա կրում է մուգ երակիջի սետապատ, բաց երակիջի սև վերնաշապիկ, լաքապատ բարձրակրունկներ։ Լինին ընդգծված չպար ընտրել, արձակելով վարսերը։ Նա կերպարանք է ընդունել նստած, իսկ հրապարակմանը կից մեկնաբանությունների հատվածում հեշթեգով նշել է «Մորտոնավիրուս» բառը։